Ավինյան ջան, ճիշտ ասած, ես տենց հա ուզում եմ քեզ բան չասեմ, քեզ չդիմեմ, բայց ոնց որ չի լինում, ասենք էս ինչ ա, ախպեր։ Ասենք, կարող է աղքատությունը մեր գլխում ա, չենք ֆայմում ստե ձուկ պահենք, ախպեր։ Ասենք, ինչ անենք, ձուկ պահենք, ախպեր, սիգա, լոքո, ակուլա, չգիտեմ, ինչ պահենք ստե, ախպեր։ Ինչ արժի ստե պահել, մի հատ գոնե այդ խորհուրդ տու, գոնե էդի անենք։ Ասենք, ոտերներս մի քիչ կախ գցենք, ախպեր, եղանակները տաքանա, մի երկու հատ փետ խփենք կողերը, ժամը 620 դրամով ստե բասեին սարքենք, ախպեր։ Մարդիկ կլողնան, գոհ շնորհակալ կլինեն, մենք էլ բանա, բիզնես, միջին բիզնեսը կզարգացնենք, պետությանը հարկ կտանք։ Կապես ինչ ա։ Մենք մոմենտ կարող է մի քիչ խորը մտնենք, բան, խեղդվենք, ընկեր, ստե։ Կիրակի օրը Շամշյանը ասի, լճից խեղդված մարդ ենք թե։ Արա, էս ինչ ա, ընկեր ջան։ Սի ձև եք ձեր երկիրը պահում։ Ամոթ է, արա, մի հատ տեր եղի, արա, ասենք, ստե մարդիկ են ստե, ինչ անենք, ակվալանկ հագնենք, էսքան տեղը լողնալով անցնենք, ախպեր։ Մարդը չխեղդվենք։